Շարունակում ենք թողարկումը, տաղավարում հյուրում կալել ենք Դանիել Յոաննիսյանին, իրազեկ հարկասենի միավորում հասարակական կազմակերպության ղեկավարին, բարև ձեզ, պարոն Յոաննիսյան։ Մեր այսօրվա զրույցի թեման հետևյալն է, մոտ անցյալ շաբաթ, հա, նաև դուք, մի շարք այլ հասարակական կազմակերպություններ, իրավապաշտպան կազմակերպություններ, բարձրաձայնեցիք մի խնդրի մասին, ըստ որի արդարադատության նախարարությունը մշակում է կամ արդեն իսկ մշակել է կամ այդ փուլում է մի նախագիծ խոսքը տեղեկատվության ազատության մասին, նոր օրենքի մասին է, և նաև հրապարակել էիք ձեր կողմից այդ նոր օրենքի նախագիծը տպագիր տեսքով, և այնտեղ մի շարք այսպես շատ մտահոգիչ դրույթներ էիք առանձնացրել։ Նախ այսպես հարցը սկսենք, հա, որտեղից այդ փաստաթուղթը, ամեն դեպս պաշտոնական այսպես արդարության նախարարության կայքում չկա, թե դա լինում է, երբ արդեն նախագծի տեսքով է։ Տեսեք, ես չգիտեմ ճիշտ ասած արդարադատության նախարարությունը որ փուլում է նախընտրում հրապարակել նախագիծը, ես հիշում եմ մի շարք խնդրահարույց օրենքների դեպքում արդարադատության նախարարությունը հանրության դատին էր ներկայացնում արդեն վերջնական պատրաստ նախագիծը, օրինակ նույն ընտրական օրենսգրքի դեպքում, երբ այն հանրությանը ներկայացվեց ավելի ուշ, քան Վենետիկի հանձնաժողովին ներկայացվեց մոտ 2 ամիս ավելի շուտ, քան հայաստանյան հանրությանը, ինչը բացարձակապես անընդունելի պրակտիկա է։ Բայց ես պետք է ընդգծեմ, որ դեռ հունիս ամսին մենք ունեինք off the record ներքին ինֆորմացիա, որ արդարադատության նախարարությունը մտադիր է նոր սահմանափակումներ մտցնել։ Բայց այդ հայտարարում են, որ նոր օրենքեր մշակվել։ Նոր սահմանափակումներ մտցնել տեղեկատվության տրամադրման հետ կապված և նոր հիմքեր ստեղծել տրամադրումը մերժելու համար։ Հա, բայց քանի որ այն ժամանակ ինքը off the record տեղեկատվություն էր, մենք դա չենք հրապարակում, քանի որ չենք կարող նշել մեր աղբյուրները, հա։ Ես ասեմ, որ այո, սա արդեն քննարկված նախագիծ է, դեռևս Գարնանը արդարադատության փոխնախարարի հետ եղավ հանդիպում, որի ժամանակ այն քննարկվեց, և այն ժամանակվա նախագիծը վատը չէր։ Ես պետք է ասեմ, որ ինքնին անհասկանալի էր նոր օրենք գրելու իմաստը, որովհետև նախորդ օրենքը, որ գործում է 2003 թվականի աշնանից, հա, 2003 թվականի կարծեմ սեպտեմբերի 23-ին է նախագան այս ստորագրել, այսինքն արդեն 14 տարի է լրացել այդ օրենքից, այդ օրենքը նորմալ գործում էր, այսինքն ոչ մենք տեղեկատվություն փնտրողներս, այդ թվում նաև դուք, այդ թվում շարքային քաղաքացիներ, ովքեր տեղեկություններ էին փնտրում, ոչ պետական մարմինները կամ հանրային մարմինները, տեղեկատվություն տրամադրողները առանձնապես այս օրենքից չէին բողոքում, և այս օրենքը շատ լավ գործում էր 14 տարի, որովից է փոփոխության կարիք այս օրենքում չի եղել, որովից է փոփոխություն չի արվել, եթե կարիք ներ փոփոխություն կարվեր, և նորմալ գործող օրենքեր, օրենքի մեխանիզմները գործում էին։ Միակ խնդիրը, որ իրապես առաջացել էր, կապված էր տեխնոլոգիաների զարգացման հետ։ 13 տարի առաջ, 2000-ականներին համացանց չկար։ Համացանց չկար, այսինքն եթե խոսում էին գրավոր հարցման մասին, ենթադրում էր, որ այդ գրավոր հարցումը գրված է թղթի վրա, և ինչ-որ ձև այդ թուղթը հիմնականում փոստի միջոցով կամ արձերն հասնում է տեղեկատվություն տնօրինողին, հա, պետական մարմինն է, հա, չգիտեմ, տեղական ինքնակառավարման մարմին է, հանրային հետաքրքրություն ներկայացնող կազմակերպություն և այլն։ 21-րդ դարը կամ արդեն 21-րդ դարի երկրորդ տասնամյակը իր հետ բերեց ինտերնետի լայն տարածումը, ծադրվեցի, կյանքի կոչվեցին այնպիսի բաներ, ինչպիսին է, չգիտեմ, էլեկտրոնային ստորագրություն և այլն, այսինքն տեխնոլոգիաները բավականին առաջ գնացին, օրենքը հետ մնաց։ Ինքնին, որ ասեմ, որ ինչ-որ կենացմահու հարցեր, չէ։ Այսինքն մենք հանգիստ աշխատում ենք, որովից է խնդիր չկար, տպում էինք և տպած ուղարկում էինք, չգիտեմ, նամակը արժեր 120 դրամ, որ շատ ես ուղարկում, իհարկե դա ծախսել, բայց ոչ մի լուրջ խնդիր, անգամ այդ տեխնիկական հարցը ինչ-որ դեռ շատ լուրջ խնդիր չէր, քիչան հարմարություն էր պատճառում, իհարկե 21-րդ դարում հայ փոստով հարցում ուղարկելը ռացիոնալ չի, բայց ընդհանուր առմամբ նորմալ աշխատում էր, հա, և եթե արժեն ինչ-որ բան փոխել, ապա միայն այն դրույթը, որը ասում է, որ պետք է հարցում պետք է լինի ստորագրված, որովհետև եթե այդ պարտադիր պայմանը դուրս էր գալիս, ապա հնարավոր էր արդեն
էլեկտրոնային եղանակով հարցումը ստանալ, կամ ուղղակի սահմանել էլեկտրոնային եղանակով հարցում ուղարկելու մեխանիզմ եւ այդքանով սահմանափակվել, որովիցե ուրիշ խնդիր օրենքի մասով չկար, հա, օրենքի իմպլեմենտացիան եւս գերատեսչությունների մեծ մասի հետ կապված նորմալ իմպլեմենտացիա տրամադրություն տեղեկատվություն փնտրողից դժգոհություն չկար, միգուցե տրամադրողներն են ներքին կարգով դժգոհել։ Դե 14 տարի աշխատում էին, 14 տարի, միգուցե մենք ասելով ներստեյության դրան է վերում կարծես։ Այո, մենք ասելով նկատի ունեմ ոչ թե մենք, այլ առհասարակ տեղեկատվություն փնտրողները երբեմն այդ օրենքի օգնությամբ հայթայթում եւ հանրության են ներկայացում տեղեկությունները, որոնք իշխանությունները չէին ցանկանա հրապարակել, բայց դա չի կարող արդարացնել այսպիսի բաներ։ Շատ բաներ կան, որոնք իշխանություններին միգուցե եւ դուր չգան։ Դա չի նշանակում, որ իշխանությունները կարող են օրենք փոխել եւ սահմանափակել։ Հիմա վաղը, եթե իշխանություններին դուր չգա, որ մենք կոռուպցիայի դեմ ենք պայքարում, պետք է, չգիտեմ, սահմանափակեն կոռուպցիայի դեմ պայքարի մեր հնարավորությունները, ոչ։ Այդ եթե հիմա հիմք ընդունենք, որ այդ նախագիծը, որը որ ձեր մոտ կա, դա արդարադարձյան նախարարության կողմից մշակվածն է եւ դուք կարծում եք, որ հենց այս, չգիտեմ, ծերված փաստաթղթի շուրջ եք սկսելու քննարկումները կամ արդեն սկսել եք, հիմնական կետերին անդրադառնանք, որոնք էին, որ մտահոգում էին ձեզ։ Ես պետք է ասեմ, որ արդարադատության նախարարությունը ըստ էության չի իրենք առաջացան հաստատում։ Իրենք ասում են, որ այո, սա աշխատանքային տարբերակ է, որ դեռևս հանձնաժողովը չի նայել, բայց իրենք չեն ասում, որ սա, չգիտեմ, հորինված բան է։ Սա իրենց մշակած նախագիծն է, որ տեղեկատվություն, հա, փնտրողը պետք է հիմնավորի ինչի համար է իրեն պետք այդ տեղեկատվությունը, որը նա գործողում չկա նմանվա։ Տեսեք, այստեղ կա կետ, որը սահմանում է, որ եթե տեղեկատվությունը 12-րդ հոդվացի առաջին մասը, որը թվարկում է տեղեկատվությունը մերժելու հիմքերը, հա, այդ հիմքերը նախկինում բավական ողջամիտ էին, չգիտեմ, ծառայական գաղտնիքա, պետական գաղտնիքա, ընտանեկան կյանքի գաղտնիքա, նոտարական, բժշկական, նախաքննության գաղտնիքա եւ այլն, ապա այժմ դրան ավելացել են երկու բավականին խնդրահարույց դրույթներ։ Ես ուղղակի ընթերցեմ, ուրեմն մերժում է, եթե ակնհայտորեն չի պարուն, եթե տեղեկատվությունը ակնհայտորեն չի պարունակում հանրային հետաքրքրություն ներկայացող որևիցե տեղեկություն, հետո՞վ է որոշում, այսօր ինչ որ հարցում ուղարկել ենք, այդ տեղեկատվությունը հանրային հետաքրքրություն ներկայացնող է թե չէ։ Այդ պետական մարմինները, չեմ, հանրային մարմինները տենց ֆունկցիա ունեն, որոշելու թե ինչն է հանրային հետաքրքրություն ներկայացում, ինչը ոչ։ Եթե ինչ-որ բան հարցնում ենք, ուրեմն արդեն հանրություն ենք, չէ՞, բոլորս էլ հանրություն ենք։ Ինչ-որ բան հարցնում եք, ակնհայտ է, որ հետաքրքրություն կա։ Հա, եթե ինչ-որ մեկը դրանով հետաքրքրված է, իսկ հետաքրքրությունը արտահայտվում է հարցում ուղարկելու փաստով, առհասարակ կարելի ասել, որ հանրային հետաքրքրություն կա։ Այսինքն այս դրույթի տակ հարցում անեն ու պարզեն, հանրության քանի տոկոսն է, որ հետաքրքրված է այս հարցով, քանի տոկոսը հետաքրքրված չի։ Այսինքն մտավախություն ունեք առանձին այսպես, հա, քանի որ անդրադառնում մտավախություն ունեք, որ հետագայում, հա, եթե այս դրույթը սկսի գործել, որևէ պաշտոնյայի մասին, այսպես կամ չգիտեմ, գործողման մասին տեղեկություն, այդ ծախսերի մասին տեղեկություն, այսպես տրամադրելու համար կարող են մերժել, ասել, որ հանրային հետաքրքրություն չկա։ Տեսեք, այո, կարող են շատ հարցերում ասել, մենք չենք կարծում, որ հանրությունը այս հարցով պետք է հետաքրքրված լինի։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ոնց կարա նման ձևակերպում լինի։ Միգուցե, տեսեք, միգուցե որոշ երկրներում, ես վստահ եմ, արդարադատության նախարարությունը կբերի երկրների օրինակներ, որտեղ դա գործում է, ասեմ ավելին, կբերի ժողովրդավարական երկրների օրինակ, եւ այդ երկրների ցանկում, չգիտեմ, չի լինի ոչ Հյուսային Կորեան, ոչ էլ Ուզբեկստանը, հա, ժողովրդավարական երկրների օրինակներ կբերի, որտեղ դա գործում է, բայց սա չի նշանակում, որ դա նաեւ միգուցե այդ երկրներում գործում են այլ կառույցներ, կանխար Գերման հանձնաժողովը կորուսիայի։ Ուրեմն Գերմանիայում օրերս խորհրդարանական դրություններ էին, այնտեղ ընտրական ոչ միտեղ գրած չի, որ ընտրական տեղամասում դիտորդի իրավունք ունի նկարահանում իրականացնի, չկա նման օր իրավունք ձևակերպած որևիցե տեղ, բայց ոչ մեկի մտքով չի անցնի դիտորդին խանգարի, նկարումա թող նկարի։ Հիմա պատկերացրեք ինչ կլիներ, եթե Հայաստանի իրականության մեջ դիտորդներին տեղամասում նկարանում իրականացնելու իրավունքը սա սահմանված չլիներ ընտրական օրենսգրքով։ Սա ընտրական հանձնաժողովները կասեն, այդ կամերա տանջատի, հա։ Այսինքն պետք է նայել փաստացի ինչպիսի իրականություն ունենք, որ հասկանանք, թե օրենքում ինչ համրագրել, ինչը չհամրագրել։
Հիմա նույնն էլ այստեղ, եթե մենք հարցնենք ինչ որ տեղեկություններ, որոնք կարող են ցավալի լինել իշխանությունների համար, ապա իշխանությունները կարող են ասել, որ գիտեք, մենք կարծում ենք, սա հանրային հետաքրքրություն ներկայացնող հարց չէ։ Դե գնա ու ապացուցի, որ սա հանրային հետ, ո՞նց պետք է ապացուցենք, որ հանրային հետաքրքրություն ներկայացնող հարց է։ Այդ վեճը ո՞նց պետք է լինի, ես չեմ պատկերացնում։ Մենք սոցհարցում պատվիրենք, որ չգիտեմ ինչքան մի մեշոք փող ծախսենք սոցհարցման վրա, սոցհարցում պատվիրենք, որ սոցհարցումը չգիտեմ մի քանի ամիս հետո ասի, որ հանրության այսքան տոկոսը հետաքրքրված է։ Իսկ հետո գնանք ու պարզենք, հանրության այդքան տոկոսը որ հետաքրքրված է, դա արդեն հանրային հետաքրքրությունն է, թե պարտադիր պայմանը ինչ որ մի ուրիշ ավելի բարձր տոկոս, ինչ անհետ քննարկման մեջ ենք մտնում։ Եթե ես կրկնեմ, եթե ինչ որ մեկը հարց հայցնում այդ տեղեկությունը, ուզում այդ տեղեկությունը ստանալ, ուրեմն ինչ որ մեկին այդ տեղեկությունը արդեն հետաքրքիր է, այդ ինչ որ մեկն էլ արդեն հանրություն է, չէ՞։ Միգուցե առանձին վերցրած իսկապես դա այսպես հանրության հետաքրքրություն չի առաջացնի, բայց ենթադրենք 10 պաշտոնյաների մասին առանձին հարցումներ է կանում եւ ինքնին այսպես ամբողջության այդ կոնտեքստում արդեն ինքնինս այլ արժեքներ։ Իհարկե, իհարկե շատ հաճախ ինչ որ հետազդություններ են կանում, ու այդ հետազդությունները տարբեր նախարարությունների, այդ հետազդությունների սահմաններում ինչ որ մեզ պետք է լինում ինչ որ տեղեկություններ, որոնք ըստ էության կարելի ասել էպիզոդիկ են։ Այսինքն կոնկրետ այս հարցումը կարող է գերատեսչությունը ասի, դա հանրային հետաքրքրություն ներկայացնող հարց չի, բայց այն հետազոտությունը, որը մենք անում ենք, այն ուսումնասիրությունը, որը մենք անում ենք, որի մի փոքր մասը նաև այդ հարցումն է, այդ հետազոտության համար դա կարևոր է։ Ու մենք ստիպված պետք է նստենք, սկսենք բացատրել, գիտեք, եղբայրներ, մենք սենց ուսումնասիրություն ենք անում, ու մեզ հետաքրքրում է SSSS հարցը։ Դա հենց թերևս այն դրույթն է, որը պետք է հիմնավորի։ Եվ նաև առաջանալու է խնդիր կապված, երբեմն կապված հեղինակային իրավունքների պաշտպան։ Տեսեք, մենք ինչ որ հետազոտություն ենք անում։ Եվ մենք չենք ուզում։ Եթե կարծենք կոնկրետ օրինակներով, ցանկացած այսպես հետաքննական երբ հոդված են կարդում, ակնհայտ է, որ այնտեղ առնվազն 5-6 աղբյուրներից այսպես տեղեկատվություններ կան։ Երբեմն շատ ավելի շատ, երբեմն ավելի շատ, ես հիմա օրինակ բերեմ, որ Եվ եթե այո, իսկապես առանձին վերցնենք, միգուցե, չգիտեմ, թե որտեղ է նա բնակվում կամ այդ բնակարանում քանի հոգով են ապրում, դա իսկապես կարող է ձեր ասած էպիզոդիկ լինել եւ ասել հանրային հետաքրքրություն չէ, բայց այդ ամբողջ հոդվածի մեջ դա այս տեսակ քաշիր ունի։ Օրինակ բերեմ, որ հիմա մեր կազմակերպության մեջ գործող Սուտեմ, ուրեմն փաստերիստուգմամբ զբաղվող լրատվական կայքի տղաները անում են հետազոտություն, որի սահմաններում արդեն մոտ մի 30-40 հարցում ուղարկվել է, ես վստահ եմ, որ մի այդքան էլ կուղարկվի, հա։ Դրանցից շատերը առանձին վերցված, միգուցե թվան անհետաքրքիր, միգուցե թվան, որ հանրությանը սա չի հետաքրքրում, բայց իրենց ամբողջականությունն է կարևոր, հա։ Սա մեկ, որ բավականին կարևոր, եւ այստեղ տեսեք, այստեղ ոչ միայն մենք պետք է ստիպված լինենք պետական մարմնին բացատրել, թե մենք ինչ հետազոտություն ենք անում, որ ինչի համար է սա կարևոր այս տեղեկությունը, ու ինչի է սա ներկայացում հանրային հետաքրքրություն։ Մի բան էլ սրանով ինչ որտեղ հեղինակային իրավունքի հետ կապված հարցերն առաջանում, որովհետև հետազոտությունը հրապարակելուց առը մենք չենք ուզենա, որպեսզի ինչ որ մեկը իմանա այդ հետազոտության մասին մինչև դրա հրապարակումը, հա։ Սա հստակ հեղինակային իրավունքների հետ կապված հարց է։ Սա կարելի է նաև դիտարկել, եթե ոչ ուղղակի, այլ անուղղակի գրաքննություն է։ Սա սահմանափակում է ամեն դեպքում, սա չի սահմանափակում հրապարակելու հնարավորությունները, ամեն դեպքում դասական, եթե չեն տրամադրում պատճառաբանելով, որ սա հետաքրքրություն չի ներկայացնում, բայց սա սահմանափակում է հնարավորություններ հետաքրքրություն անելու, իհարկե, իհարկե։ Եվ նաև այնտեղ օրենքում կան այլ սահմանափակումներ, որոնք եւս խնդրահարույց են, օրինակ, որ օրենքի դրույթները չեն տարածվում այն կազմակերպությունների վրա, որոնք ունեն 50-ից քիչ աշխատող, այսինքն այն տեղեկություն տնօրինողների վրա, ովքեր ունեն հանրային հետաքրքրություն ներկայացնող կազմակերպությունների վրա, պետական մարմնին դա չվերաբերում, որոնք ունեն 50-ից քիչ աշխատող, չգիտեմ, գրադարաններ, դպրոցներ, մանկապարտեզներ, մեծ մասը ունեն 50-ից քիչ աշխատող։ Հիմա ինձ հետաքրքրում է այս կոնկրետ դպրոցը, չգիտեմ, ինչքան գումար է ծախսել, այս ինչ բանի վրա։ Այդ գումարները որտեղ է գնում։ Գումարները մեր ձեր բյուջեից, մեր ձեր վճարած հարկերից է գնում, հա, պետական բյուջեից է գնում։ Ինձ հետաքրքրում է այդ դպրոցը ոնց է ծախսում այդ գումարները։ Այսինքն ասի կներեք, ես 48 աշխատող ունեմ։ Ուտեվ այդտեղ ոնց որ թե հանրային հետաքրքրության հետ կապված հարց չի ծախում, թեև ցանկացած պարագայում կարող են ասել հանրային հետաքրքրություն չներկայացնող հարցը, ես մեխանիկորեն իրանք ասում են, չէ, 50 աշխատող չունենք, մենք չենք ունում այս օրենքի տակ, ստեսություն ձեզ։ Հա, սա եւս խնդրահարույց է, եւ եւս մի բավական խնդրահարույց դրույթ կա, կապված նաեւ այդ, որ եթե
հարցվող տեղեկատվության ծավալը մեծ է եւ կարող է անհամաչափ ուրեմն ես հիմա ձևակերպում ճշգրիտ չեմ հիշում, բայց կարող է մի խոսքով խոչընդոտել տեղեկատվություն տնօրինողի հիմնական գործունեությունների իրականացմանը, ապա դա եւս հիմք է տեղեկատվության տրամադրումը մերժելու համար։ Սա մեր կարծիքով եւս անհեթեթ դրույթ է, որովհետեւ այսինքն հենց հիմնական այս սահմանափակումները մեր զրույցի սկզբում դրա համար է ասում, կարելի է այս հիմնական սահմանափակումներից ենթադրել, որ ըստ էության դժգոհության ալիքը կապված է տեղեկատվության տրամադրողներին։ Որտեղ որևէ այս ամենատեղս այդ փաստաթղթում ուսումնասիրել եք որևէ այսպես նոր գործիքա կազմ տրամադրություն տեղեկատվության ցանկացած։ Առանց դա որևիցե նոր գործիքա կազմ նոր հնարավորություններ չի բացվել։ Ես հիշում եմ, դուք հունիսին դժգոհում էին հասարակական կազմակերպությունները պատասխանատվության մեխանիզմի բացակայությունից, ասում էին, որ հարցումն ուղարկում ես, օրենքով սահմանված ժամկետներ լրանում են, չի պատասխանում, բայց որևէ մեկը պատասխանատվության չի ընդառաջում։ Տեսեք, պատասխանատվության մեխանիզմների հետ կապված այն խնդիրն է, որ երբեմն պարզ չի, թե ում է պետք պատասխանատվության կանչել։ Հարցումը սովորաբար ուղարկվում է կազմակերպության կամ գերատեսչության ղեկավարի անունով, բայց պատասխանը որպես կանոն գալիս է մեկ այլ պաշտոնյաց։ Ենթադրենք ուղարկում ենք, չգիտեմ, պաշտպանության նախարարի անունով հարցում, ես պատասխանը որպես կանոն գալիս է աշխատակազմի ղեկավարից։ Հիմա ով է պատասխանատու, ենթադրենք տեղեկությունները չտրամադրելու կամ ապօրինի մերժելու համար, հա՞, գերատեսչության ղեկավարը թե աշխատակազմի ղեկավարը։ Մի քիչ թե խնդիր էր առաջանում, պատասխանատվությունը շատ մեծ չի, կարծեմ 50,000 դրամանոց տուգանք է սահմանված, բայց ամեն դեպքում նախադեպերը շատ եզակի են, որպիսի հնարավոր լիներ ինչ-որ մեկին պատասխանատվության կանչել։ Ամեն դեպքում դատարաններով այդ մեխանիզմը գործում էր, այսինքն հնարավոր էր դատական կարգով բողոքարկել իրենց որոշումը կամ, չգիտեմ, անգործությունը և տեղեկությունները ստանալ, ընդ որում երբ որ դատական կարգով, ընդ որում ես ասեմ, որ կոնկրետ մեր կազմակերպությունը, որ մենք դատական կարգով պահանջում ենք այդ տեղեկությունները, մենք նաև պահանջում ենք մեր կրած փաստաբանական ծախսերը։ Եվ գերատեսչության համար սա խնդիր է լինում, իրանք ստիպված են լինում մեզ վճարել իրեն մեր կրած փաստաբանական ծախսերը եւ համ տեղեկությունները տրամադրել, համ փաստաբանական ծախսերը տալ։ Ճիշտ է, երբեմն այդ process-ները տևում են տարիներ, հա՞։ Մենք արդեն մի քանի տարի է, օրինակ, արտգործնախարարության հետ դատարանում պարզում ենք, թե պետք է արդյոք արտգործնախարարությունը մեզ տրամադրի 2013 թվականին տապալված, ուրեմն 10% Եվրոմիությանը 10%-ի համաձայնագիրը, առաջի հատյանում հաղթեցինք, չգիտեմ, գնաց վերաքննի, չի վալն, այսինքն դա տարիներ է տևում, որոշ դեպքերում տեղեկատվությունը կորցնում է իր արդիականությունը, եւ այստեղ եւս իրավաբանները ունեն իրենց լուսման իրենց առաջարկությունը, բայց նախարարությունը գնացալ ճանապարով եւ հիմա ստեղծում են ինչ-որ լիազոր մարմինը, որը պետք է քննի այդ վեճերը, ոնց որ արտադատական կամ նախադատական, հա, մարմին, ինչպես չգիտեմ, օրինակ ֆինանսական համակարգի հաշտարարն է, օրինակի համար, կամ անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն է, ինչպեսին, բայց դատա իրավաբանները այստեղ այլ լուծում են տեսնում բավական էֆեկտիվ, մասնավորապես առաջարկում են, որ սահմանվի հատուկ ընթացակարգ տեղեկատվության ազատության վերաբերող վեճերով, ինչպես օրինակ ընտրական վեճերի դեպքում, հա, շատ կարծեմ ժամկետներում արագացված կարգով քննում են։ Նույնը սահմանվի նաև տեղեկատվության ազատության մասով, որովհետև հիմնականում դրանք բավականին պրիմիտիվ գործեր են, եւ հիմնականում լուրջ քննության կարիք չունեցող գործեր են։ Պարոն Հովանեսյան, վերադառնալով զրույցի սկզբի թեմային, այսինքն այդ ձեր հանդիպումը աշխատանքային փակ քննարկում էր, թե բաց քննարկում էր, եթե բաց էր արտադատության նախարարության ներկայացուցիչ եղել է, ինքն ինչ տեսակ է։ Խոսքը նախորդ շաբաթվա քննարկման, դա բաց քննարկում էր, դա բաց հրապարակեցիք այդ այդտեղ նաև լրատվամիջոցներ էին ներկա, այդտեղ նաև մի քիչ ուշացումով եկավ արտադատության նախարարության ներկայացուցիչով, ով ասաց, որ անգամ անձամբ ինքն է հեղինակել այս ուրեմն նախագիծը, ներեցեք պետք է ասեմ չարաբաստիկ նախագիծը, այսինքն դու գոնե արտադրության նախարարության ներկայացուցիչից այսպես ստացել եք հավաստիացում, որ այո, սա իրենց մշակած նախագիծ է։ Այո, այո, սա իրենց մշակածն է, բայց իրենք ասում են, որ դեռևս աշխատանքային խումբը, որը որ պետք է ճակերտը, որ օքեյ է տա նախագծին, դեռևս չի քննարկել, այսինքն գոնե 5 շաբթի, ուրբաթ կարծեմ, ուրբաթ օրն է դա, ուրբաթ օրվա դրությամբ դեռևս աշխատանքային խումբը
չեր քննարկել այս աշխատանքային տարբերակը, եւ մենք հուսով ենք, որ գոնե աշխատանքային խմբի մակարդակով էս անհեթեթ դրույթները։ Այսինքն դուք ձեր մասով արդեն ավարտել եք հանդիպումը, թե կրկին նախատեսված է հանդիպում, քննարկում, հասական կազմակերպում։ Այս բանն ավարտված է, եւ ես պետք է ասեմ, որ այս հանդիպումը արդարադատության նախարարությունը չեր կազմակերպել, հա։ Այսինքն սա հասարակական կազմակերպությունների նախաձեռնած հանդիպումներ, որն ուղղակի արդարադատության նախարարության ներկայացուցիչը եկել էր։ Կային նաեւ այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Ես հասկանում եմ, այսինքն դուք պնդում եք միանշանակ, որ սա ոչ թե տեղեկատվության ազատության, այլ տեղեկատվության սահմանափակման նախագիծ է։ Սա նախագիծ է, որով սահմանափակվելու է տեղեկատվության ազատության իրացման մեխանիզմները։ Տեսեք, 2015 թվականի սահմանադրական փոփոխություններով, կարծեմ նոր սահմանադրության 51-րդ հոդվածն է, տեղեկատվություն փնտրելու եւ ստանալու իրավունքը դարձավ սահմանադրական իրավունք, նախկինում դա ընդհանրապես օրենքով էր գրված, բայց փաստացի իրականությունը եւ իմպլեմենտացիայի մեխանիզմները, որոնք որ սահմանվում են օրենքով, փաստացի սահմանափակվում են, հա։ 2003 թվականից մենք ունեինք բավականին լավ օրենք եւ դրանով կարելի էր ստանալ իրոք այն բոլոր տեղեկությունները, որոնք ողջամտորեն պետք է հանրությունը իմանա։ Եվ հիմա մենք ռեգրես ենք ապրում։ Այս տեղեկատվության ծավալի հետ կապված այստեղ խնդիր կա, հա։ Եվ այս հարցում պայքարի ինչ է պատրաստում քաղաքական ուժերի հետ կնեն հանդիպումներ, որտեղ ամեն դեպքում նախագիծը ծորթան պետք է հաստատի։ Արդարադատության նախարարությունը ասում է, որ իրենք պլանավորում են միջև տարվա վերջ նախագիծը վերել խորհրդարան։ Տեսնենք, այսինքն ամեն դեպքում դեռ ժամանակ կա տարբեր նախագծի կամ փաստաթղթի տարբեր level-ներում տարբեր ադվոկացիաներ կան, այսինքն ամենաառաջի ադվոկացի level-ը դա արդարադատության նախարարության աշխատանքն է, թեև այժմ քննարկվում է այդ տարբերակից հրաժարվելու հարցը, որովհետև նախորդ անգամ արդարադատության նախարարության հետ հանդիպումը եղավ Գարնանը, եւ այն ժամանակ քննարկվեց, այն ժամանակ որ այս դրույթները չկային, սահմանափակող դրույթները չկային, ընդհանուր առմամբ ողջամիտ նախագիծ էր, եւ այդ քննարկումից հետո արդարադատության նախարարությունը մցրեց բազմաթիվ դրույթներ, որոնք խիստ անցանկալի են, եւ ըստ էության չարաշահեց մեր հետ, չարաշահեց այն, որ մեր հետ նախագիծը քննարկված է։ Դրա համար հիմա շատ հասարակական կազմակերպություններ հակված են արդարադատության նախարարության հետ այս օրենքի մասով այլևս չաշխատել, եւ advocacy կարծեմ հայերեն ճիշտ բառը առաջմղում, հա, եւ առաջմղման այլ մեխանիզմների անցնել միանգամից։ Ձեր այս տեսակետը առնվազն քանի հասարակական կազմակերպություններ են կիսում։ Ես չեմ կարող ասել, ես հարցուցման ժամանակ նկատի ունեմ կոնկրետ սահմանափակումների մասով, ես չգիտեմ մի հասարակական կազմակերպություն, ես չգիտեմ մի հասարակական կազմակերպություն, որը կասեր, որ այս սահմանափակումները տեղին են, ողջամիտ են, արդար են, այդպիսի կազմակերպություն չկա, այսինքն բոլոր հայտնի կազմակերպությունները, որոնք այս հարցով արտահայտվել են, գոնե ինձ հայտնի եւ նաեւ հանրության իհարկե հայտնի, հանրության լայն խավերին, բոլորը հստակ դեմ են արտահայտվել սրան, այդ թվում նաեւ այս ոլորտում կոմպիտենտ կազմակերպությունները, որոնք զբաղվում են լրագրողների հարցերով, այն կազմակերպությունները, որոնք զբաղվում են տեղեկատվության ազատության հարցերով, բոլոր կազմակերպությունները հստակ մտահոգված են այս հարցով, սա ես կարող եմ ասել հանգիստ խղճով։ Շնորհակալություն, պարոն Անսյան, հիշեցնեմ, մենք զրուցում ենք Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսյանի հետ, թեման տեղեկատվության ազատության մասին օրենքի նախագիծն է։ Ես նաև տեղեկացնեմ, որ այսօր օրվա ընթացքում այս թեմայի վերաբերյալ կզրուցենք նաև արդարադատության փոխնախարարի հետ։